Կրկին ողջույն, կտանք ձևը, ուրեմն կարենսին փոխելու համար ընդհանրապես պետք է շոփը ջնջել, պարզապես, ու տենց շատ խնդալու բան եղավ, շոփը ջնջեցինք, հիմա որպեսի ավելացնենք նոր շոփ մեր էջում, որպեսի կարենսին դնենք AMD, հայկական դրամ, հա, շոփ, համաձայն ենք, ընդհանրապես ջնջել ենք շոփը, հիմա նորից, այսպես ասած, սարքում ենք մեր խանութը. Եվ տեսեք, ստեղ իրականում շատ հետաքրքիր բան էր ավելացել, որը որ էլի ուշադրություն չենք դարձրել, բայց այսպես ասած շոփը կատարելա գործվում է։ Տեսեք, message to buy կոճակը ինչ է նշանակում։ Նշանակում է, որ այն մարդը, ով ցանկանում է ձեռք բերել մեր ապրանքը կամ ծառայությունը, միանգամից մեսեջ է տալիս, ունդեղից կարողանում է արդեն կոմունիկացվել ապրանք վաճառողի հետ։ Ենթադրում եմ, շուտով նաև հնարավորություն կլինի, հասանելի կլինի մեսենջերի միջոցով գումար փոխանցել, եւ այս հարցը ավտոմատ լուծվում է։ Եվ եթե մենք ունենք external խանութ, մենք ունենք online shop, որը որ այսպես ասած կարողանում ենք ըստ ապրանքների պրոմոտ անենք Facebook-ում, այդ դեպքում մենք դնում ենք երկրորդ լինկը եւ մարդկանց ուղղորդում ենք մեր կայքի դուրս։ Ամեն դեպքում սա Facebook-ի օպտիմիզացիայի համար է, մեր դեպքում մենք խանութ չունենք, message to buy-ը դնում ենք, շարունակում ենք առաջ։ Currency-ին տեսեք ինչ հետաքրքիր բան է եղել, ինչ հետաքրքիր բան է կատարվել։ Ընդ ոնց որ ասում են, ինչ է եղել։ Armenian Drum. Ֆանտաստիկ լուծում, ֆանտաստիկ նորություն, որը որ չօգտագործել առնվազն տենց ոնց որ լավ չի։ Վերջ, մեր շոփը պատրաստ է, մնում է մեզ product ավելացնել։ Անպայման ես կարաչարկեմ, որ դու description նշեք ձեր խանութի մասին, թե ինչ եք վաճառում։ Եթե ուզում եք, նաև կարող եք նշել խանութի, այսպես ասած, cover կամ ետնանկար։ Այս դեպքում մենք ավելացնենք ապրանք, որպեսզի հասկանանք, թե ինչ ենք վաճառում, հա։ Ես ունեմ file-ը արդեն ապրանքի։ Ֆոտոն դրեցի, ապրանքի name-ը marketing basic course, ճիշտ եմ չէ՞ գրել course-ը, COU, երկուս, օրինակ, հա, արժեքը, վայ, 119,000 դրամ, դեպ ինք արդեն դրեց, և description-ը, սա էր, copy Ստեղ մենք ինչ մեծացնենք, որպեսզի կարդանք, ճիշտ է։ Всё. Options. Հա, եթե խանութում ապրանք վաճառում, որը որ կայքեր չափերով է, this product on sale, չունենք sale, short product on your page, սա միանգամից գնում է եթեր, visibility-ն գնում է միանգամից edge-ում, post, եւ
Ահա Basic Store, ինչ լավ որ նայում եք, ակրած ձեր համար էի մտածում, որ Save. Վերջ, մեր խանութի մեր ապրանքը պատրաստա, First Shop-ը, և նայեք ինքը ինչ տեսք ունի, 119,000 դրամ, մեսիջ, շատ կարևոր է այս պահը, որ մեսիջ ենք անում, ստեղ քանակի համար օրինակ ֆիքսում ենք 4, օրինակ, հա, մեսիջ ենք անում, և ասում ենք, որ Hello, I'm interested, send, Մեսիջ գնաց, և տեսեք, նամակ գալիս է Hello, I'm interested, basic course, Digital Marketing Versi Kurs, քանի որ մեր մոտ բոտն է միացրած, ինքը միանգամից պատասխանում է։ Սենց հետաքրքիր բաներ, շոփը արդեն դառնում ավելի հետաքրքիր, ավելի, այսպես ասած, կիրառական։ Նենց որ փորձեք, կիրառեք, օգտագործեք, ամենակարևորը կիսվեք ձեր գաղափարներով։ Վսյո։ Հաջողություն։